Hamvor yevotvo yevokuisepo. Amen. Ներկայիս ուրեմն միակ կարևոր բաներն են հավատքը, հույսը և սերը։ Իսկ այս երեքեն մեծագույնը սերը։ Բողոս Հարաքյալ Գորընթացներում քրած իր առաջին նամակի մեջ այսպես բացատրել աստվածաշնչեն մեզի գտակված ճշմարտությունը և կսել, որպես քրիստոնյաներ երեք կարևոր ճշմարտություններ կան, որոնք պետք է արտահայտել մեր կյանքի մեջ։ Անոնցմի առաջինը հավատքն է աստուծո հանդեպ։ Հավատք անոր հանդեպ, որ մեր հայրն է։ Երկրորդ՝ հույս։ Հույս անոր հանդեպ, որ մեր կյանքին ընթացքը շարունակելու հանգրվանին վրա մեր առջև նոր ճամփաներ կանա, նոր թռներ կանա և ի վերջո սեր։ Սեր, որ մարդիկը իրար կգաբե ճիշտ այն օրինակով, որ Աստված ինք կապվեցավ մարդուն և մարդը իրեն կապեց, Աստված մարդացավ, մարդ եղավ, մարդը սիրելու համար։ Աստված ինձ ինքը զոհեց, մարդը սիրելու համար։ Երկրորդ Հարաքյալ, այս բոլորեն, այս երեքեն մեծագույնը հիմնականը սակայն սերն է։ Հետևյալը կսեր Բողոս Հարաքյալ, նախքան այս հաստատումը կատարել, ինչու սերը կարևոր է մեր կյանքի մեջ։ Եթե կսե մարդոս և հեշտապներու լեզուները խոսին, այսինքն լեզուներ խոսելու կարողություն ունենան, նույնիսկ կարենան հեշտապներում լեզուն հասկնալ, բայց սեր չունենան, ինչ դարբերություն ունենամ բղինձե շեփորեն, որ կհնչե, կամ ծնցխաներեն, որ կխոհանչեն։ Ցայն ապրեն։ Վարկյանվան համար կմնան քեզի շատ հաճելի տվիլ, բայց հետո կծնցի գերտա։ Եթե մարգարեության բարքեր ունենան, այսինքն կարենան մարգարել ունել այս աշխարի վրա, կարենան բոլոր խորհուրդներու խորքը թափանցել, ամեն քաղտիքներու խորքը թափանցել և հասնին ամբողջական քիմիության և նույնիսկ լեռները դեղափոխելու չափ զորավոր հավատք ունենան, հավատք, բայց սեր չունենան, ոչինչ կարժեն։ Եթե մեկը հավատք ունի, կարոտ է կշեցերեք և կգարձեմ ունի շատ հավատացյալ է, հայդ չի սիրել ուիշը, ոչինչ է լսել։ Ինչ օգուտ, եթե բոլոր ինչկերս աղկատներում դան, հարստությունս աղկատներում դան, և նույնիսկ մարմինս գրագին մատնեմ, մարմինս ալ այրեն Աստծո սիրուին, եթե սեր չունի, ոչինչով գործել։ Որովհետև սեր ունեցող մարդը Գսի Հարաքյալը համբերատար դառնա և քաղցրափակվի։ Ով որ կսիրե, չի նախանձի, չի բավարարի, չի քորոզանա,
ամբաճաճ բարունություն ենաս, միայն ինձին չի մտածես, փառության չի քրքրվիր, չարություն չի խորիր, անիրավության վրա չի խնդաս, չուրախանաս, այլ ուրախագից կլլա ճշմարության։ Ով որ սեր ունի, պետք է զիջի, ով որ իր կյանքի մեջ չի զիջիր, կնշանակի որ սեր չունի։ Զիջի ճշմարության աճով։ Սեր մեծողը միշտ կհավատա, միշտ դուսա, միշտ կհամբերե, կսեր ողոսարակիրա։ Սերը անբախճան է։ Այս կյանքի մեջ մարգարեություններ որմը վերջ ունենան։ Հրեշտակներ ու լեզուներով խոսիրը պիտի թափվի։ Քիտությունն ա իր վերջը ունենա։ Այժմ մեր կիցածը անգադար է։ Եվ մեր մարգարեությունն ա մասնակի։ Բայց երբ կատարյալը կա, այս անգադարությունը վերջ կգտնի։ Երբ երեխայ էի, մանուկ էի, երեխայի մեզ կխորեի, մենք երբ որ մանուկ ենք, մանուկի մեզ կխորեի, երեխայի մեզ կդրամապանեի, իսկ երբ տղամարդ դարձա, այսինքն մեծա, ոչ տղամարդություն անպայման այլ մարդու համար չէ որպես է, մարդուն համար որ կմեծնա, բոլոր երեխայական, մանկական սովորույթները մեր կողքին։ Նույն ես արդյունք։ Մենք այժմ զսպված կտեսնենք աղոտ կերպով, կարծես հայերենի մեջ են, բայց երբ ամեն քանի կատարումը կա, զայն պիտի տեսնենք թեմ առ թեմ։ Հիմա ինչ ալ որ գնենք, կհավատան, կաղոթեն, կերկրպակեն, ծոն կբայեն, եկեղեցի կհաճախեն, փարի կնենք, մենք այս բոլորը գնենք մշուշոտ, որովհետև Աստծո ճիշտ պատկերը չենք տեսնել, բայց երբ ժամանակը կա, զայն թեմ թիմացը պիտի տեսնենք։ Այժմ միայն մասնակիորեն կճանչնանք Աստված, բայց այնադեմ, երբ ճանչնամ, ամբողջապես, ճիշտ ինչպես ինքս իսկ կճանչնա, ես ալ զինքը կճանչնա։ Ներկայիս կեսրակացնի արդյունքը։ Միակ կարևոր բաներն են հավատքը, հույսը և սերը։ Իսկ այս երեքեն մեծագույնը սեր է։ Բնականաբար սիրո մասին շատ խոսված է, շատ խոսվի և շատ պիտի խոսվի։ Սիրել մարդկային կյանքի ամենայն կարևոր բանն է, որ մարդ կգնան է, սիրել ինչ։ Ինքին են դուրս գալ և սիրել։ Բայց ես այսօր պիտի ուզեմ սերը դարբեր տեսանկյունից դիտել մեր կյանքին կապված։ Եվ ես պիտի ուզեմ, որ մենք այսօր իրավեր քաշենք դառնու խորհուրդը, որ սիրո արտահայտությունն է, դառ համը ուրիշին դառ։ Այդ քանը գրնալալ Թրամփ, այդ քանը գրնալալ ժամանակ, այդ քանը գրնալալ դաղանդ, այդ քանը գրնալալ ոյ է ստացվածք։ Մարդիկ Թրամփ ունին, որովհետև գսիրեն իրենց թիմացինը, որովհետև գքնահատեն իրենց թիմացինը, Թրամփ ունին։ Մարդիկ նվիրատվություն գնեն, ուրիշ մարդիկ վարպետները, որովհետև կքնահատեն իրենց գործավորներուն աշխատանքը, կքնահատեն Թրամփ ունին։ Աշխատանքին թիմաց
վարձ կմը գդրվի։ Ուրիշներ իրենց ժամանակը կտան։ Օրինակ Գեթսոնի մեջ գոմիդերյութեն են պրնած մինչև ամենին հետին կազմակերպությունը, միությունը, իր ժամանակը կտան։ Եգեղեցո մեջ այս փոքրիկները, որ քիչարած բավարար կերտեին, սարգավակները իրենց ժամանակը կտան գերնվիրակներեն։ Ուրիշներ իրենց տաղանդը կտան։ Շնորքը, որ աստված տված է իրենց, այդ տաղանդը գիրակորձեն, որպեսի ուրիշին ուրախություն, երջանկություն բարգևեն։ Վստահ եմ, բոլորը դա ցեղիներում մեջ ուրախություն ունենանք, ուրախության սեղաններ ունենանք, եւ մանավանդ հին օրերում, թեև այսօր հարեփախտ պարտագավին մեծ հայրերը, մեծ մայրերը նույն ավանդույթը կշարունակեն, երբ կհավաքվին, իրենց թորնիկեն կխնդրեն, երբ մի երկ հետո ասաղջիկս, արդասանդյուն ասել, դպրոցի ինչ սորվեցար, ինչ երկ սորվեցար, ինչ արդասանդյուն սորվեցար, եւ այդ երեխան, այդ մանուկը կամ մեծ մարդը ով որ է, այդ միջոցին, այդ միջավայրին մեջ իր տաղանդը ուտա, եւ իր տաղանդով դիմացիներ ուրախացել են։ Ամեն մարդ իր սերեն մղված ուտա։ Եվ նայինք, թե քրիստոնյաները ինչպես կապրեին, մենք որպես քրիստոնյաներ ինչ պետք է հասկանանք, դալ սերով։ Քործ կարակելոց քրքի մեջ, քործ կարակելոց քիրկը ղուգասը ինքը քրած է, ղուգաս ավետարանի չքրած է։ Արաքյալներում քործեր են անում, որոնք չորս ավետարաններ են երկ բանի միջապես։ Եվ ինքը արաքյալներում քործի մեջ հրյալից է։ Գնգարակրե առաջին հավատացյալներում կյանքը, Երուսաղեմի մեջ ամեն մարդ վախողվեցված էր, որովհետև արաքյալներում ցեղով հրաշքներ կգադարվեին և նշաններ ցույց կդրվեին, իսկ հավատացյալները բոլորը միասին էին միշտ, և ինչ որ ունեին, իրենց միջև հասարակած էր, ինչ որ ունեին, ուտելի տրամ, հարստություն, բոլորին կպատկաներ։ Ամեն մարդ ունի ինչ որումի գպերեր, արաքյալներուն աչելություններ, և արաքյալները հավատացյալներուն հետ միասին այդ բոլորը կպաժնեին և կվայլեին։ Գալվածներն ու ինչկերը գծախեին, ամեն մարդ իր բունը գծախեր, հարստությունները գծախեր, և եկամուտ կպաժնեին բոլորին, նայած թե ով ինչ քանի պետք ունի։ Գամնավոր երկով ամեն օր միասին դաճակ երթային, իսկ իրեն ուներեն ներս գկատարեին հացի փեկումը, այսինքն պատարագի առաջին սովորությունները, որ մեր ուրախությամբ և մաքուր սրտով իրենց գերակրում էին և սաստված կորում էին։ Իրենց այս գենցաղով ապրելակերպով անոնք ամբողջ ժողովրդին համանգրան կշահացին, իսկ դերը օրեգոր եկեղեցի մեջ փրկվածներուն թիվը կավեցիներ սե ուգաս ինք քործ կարակելեցի մեջ։ Քիչ մաբելի անդին էչերու մեջ, թարցյալ քործ կարակելոց քրքի, հետևյալ ձևով կնկարակրվի այդ օրերուն մարդոց դալու հասկացողությունը։ Հավատացյալներու ամբողջ բազմությունը մեկ սիրտ, մեկ հոգի էր։ Ոյրի մեկը իր ինչքերուն համար չէր, սերտ է իրն է, այլ ամեն ինչ հասարակաց էր իրենց միջև։ Արաքյալները զորավոր գերբով կգգայեին դեր Հիսուսի հարության, իսկ հավատացյալները բոլորն աստուծմե մեջ շնորհ կվայելեին։ Անոնց մեջ կարոտյալ չկար, որովհետև արդ կամ դուն ունեցողները զամուն գծախեին, ով որ բարդեզ ներդուն ուներ գծախեր, և ծախվածներում թրամը կհանցնեին արաքյալներում, որոնք պաշտում կգադարեին
նայածի օր ինչ բանի պետք է։ Այդպիսիներեն մեկ ներօրինակ այն Հովսեփը, որ Արաքյանում գոմե կոչվեցավ Փառնապաս, որ կնշանակե մեկը, որ քաչալեր է։ Ասկա Կիպրոս ծնած ղերկացին էր, որ իր ունեցած արդը ծախեց և բերավ դրամը Արաքյաններին անցնեց։ Ինչու այս բոլորը, որովհետև սերը հիմնական դեր կգրավեր դալու մարդկային արարքի մեջ։ Մարդիկ դալով ուրախանային, որովհետև ի վերջո երբ կուտային, կհավատային արաքելականային հուգարկյան, որ կսեր Աստված սեր, եթե կսիրես, ուրեմն պիտի տաս, եվ սի այդ դալը գրնա լավ թրամ, գրնա լավ դավանդ, գրնա լավ ոյն է մի պան, որ մարդ ունի իր կյանքի մեջ։ Երկրորդ երբ մարդիկ Բուդային միշտ հիշեին, Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իր միածին որդին տվավ, փրկակին որպես տվավ։ Հիսուս մեզի համար փրկակին էր, այն քինն էր, այն տրամն էր, որ Աստված վճարեց խաչելու համար, իր արմունը թափելով, որպեսզի Քրիստոսի խաչելությամբ այդ տրամով մենք կարենանք փրկվել, մեզի ազատագրեց։ Անոր համարա հութա տեսավ, որ իր առած տրամներով չգրցավ իր դերը փառավորել, քնած տրամների հետ քահանաներու երեսին մտեց։ Աստծո տվածը տրամին ավելի շատ էր, տրամին ավելի մեծ էր։ Աստված որպես փրկակին մեկը փան երթա, մեկը ոճակորդություն կնե, ուրիշ մը երթա փրկակին կուտանոր փանդենտուս կհանեն։ Մենք փանդի մեջ էին, Աստված փրկակին վճարեց, տվավ իր զավակը, տվավ մեզ այդ փանդեն դուրս բերել բոլոր։ Հայց այս բոլորին անդին, դալու խորհրդի մեջ մեր դեր Հիսուս Քրիստոս հետևյալս է մեզ. Նայեցեք և զգուշացեք ակամության բոլոր տեսակները, որովհետև մարդու կյանքը գաղտնիալ չէ իր անպարած հարստութենեն։ Հետո Հիսուս անոնց արագ ունավ կխոսի և կսեր։ Հարուստ մարդ մգար, ամոր արդերը արագ պերք դրի։ Եվ այդ մարդը կմտած է ինչ կրնամիներ, որովհետև հունցքս անպարելու համար իշտեմարներում մեր դեղ չկա, ուր պիտի բահի իր պերքը։ Եվ կսե, կին են ինչ միտնեն, բիտի քագեն իշտեմարանները, սկինը բիտի պլեն, ավելի մեծ բիշնեն, և հոմ բիտի ամպարեն իմ ծորենս, ամպողջ պերքս։ Հետո ես ինձ պիտի սեմ, ով մարդ, քանի որ երկար տարիներու համար ամպարած հարստություն ունիս, հանգիստրը, գեր, խմե, վայելե։ Հացասվածը սավիր է, ամմիտ մարդ, այս կիշերից հոգին կեզ մի պիտի արմեն, որու պիտի մնա պատրաստածըդ հարստությունըդ։ Եվ սի այսօր ես ուզեմ սիրո արդահայտություն եղով նյութական տրամին մասին խոսի, տրամ, ոչ դավանդին մասին, և ոչ ագույսան ժամանակին մասին, որ հաճախ մենք կործած ենք, այսօրան իմ նյութս նյութական տրան դալու մասին է։ Նախ որոշ ենք, ինչու մետ գետանք, որպես առաջին մտածում։ Բողոս առաջյալ Եփեսոսի
համայնքին ուղաց իր հրաժեշտի խոսքի մեջ, երբ հայրերս եպեսոս էլ վիդելներ, ամուս նամակ ընկրեց հետևյալովս է։ Ո՞ր է մենու արծաթին ոսկին կամ հապուստին չի ցանկացի։ Թուք ինքն գիտեք, թե իմ այս ցերքերովս շահեցա և ուգացի, թե իմ և թե ընկերակիցներուս պետք էր։ Եվ կյանքիս օրինակով ցույց տվի, թե այսպես պետք է աշխատիլ, և տկարներում օգնել, հիշելով այն խոսքը, որ դեր Հիսուս ինքը ասաց։ Ավելի երջանկապեր է դալը, քան առնելը։ Հիսուսի խոսքերը լսում։ Բողոս արաքյալ լսեր, այնքան անդեմ, որ լսեց էլ մեկ ծարայեցի, ես մեր ոչ արծաթարի, ոչ ոսկյարի, ոչ հապուստարի, ոչ տրանարի։ Ես ինքս աշխատեցա, և ես իմ քրբանես աղկատներում համար դվի, որով է դեր, ինձ ամար կսե արնել ուրախություն չեր, այլ դալը ուրախություն էր, այնպես ինչպես կիշեցին են Հիսուս կսեր, ավելի երջանկապեր է դալը, կան արնել։ Եվ մարդկային մեր կյանքի մեջ, թուք ծնողներ, երբ առաջին անգամ կամ, երկրորդ կամ, երրորդ կամ միշտ ձեր զավակներում նվեր առնեք։ Եվ երբ ձեր զավակները այդ նվերը քանան, տեսնեն, ուրախանան, ի՞նչ կսկսեք։ Գենթադրեմ անօրինակ ուրախություն, նստած դեղերիդ այսպես ուրախություն ուկացեր մեջ, որ գրծակ ուրախացնել ձեր թորնիկը, ձեր զավակը, ձեր դիգինը, ձեր ամուսինը, ձեր եղբայրը, ձեր ուրը, ո՞ր է մեկը, երբ այդ նվերը կբացվի, երբ նվերը ստացողի թեմքի վրա ժպիտ մը գտեսնենք, ուրախության ժպիտ մը գտեսնենք, թուք չեք ուրախանալ։ Գամ եկը, որ նվեր կուտա, երբ դված ադերը չուրախանալ։ Քրիստոս ճշմարտություն ունի։ Ավելի և չանգապեր է դալը, կամ արմերը։ Սեզ ես եմ ինձի համար ալբերում է։ Երբ նվերը ստանամ ընկան չեմ ուրախանալ, որ կան երբ ուտամ, որոդև իմ առած նվերս արդեն որոշած կլամ, որ ու միտիտամ։ Առած նվերս ինձի պամը չսեր։ Որովհետև մեր սեղ կյանքի մեջ այնքան նվերներ ստանանք, այնքան նվերներ ստանանք, որ այլևս նվերն ար երբ մնի իմաստը գործը ծնեն։ Այդ եկած նվեր արդեն կիրեին ու երթա։ Բայց երբ ուտաս, ավելի ուրախանաս։ Երկրորդ, որոնք պետք է տան։ Դավիթ մարգարեն, երբ զաստված կպարապան է հետևյալը կսեր։ Բայց ես ով եմ, և իմ ժողովուրդս ով է, որ այսպես հոշարական ընծայելու կարող ընլանք։ Ամեն բան քեզ մեր է, ու քուգիններ է տվինք քեզի։ Գիտեք, քիչ առաջ դեր հայրը իր բավարարքի ընթացքին ճիշտ այս խոսքերը ասաց։ Եվս քույս ի քոյոց քեզ մատուցան են։ Քեզ մե եկած շնորքը մենք քեզի կուտանք, ով դեր քեզի կնվիրենք։ Արդար է, մենք քո առջևը բանդուղներ և հրեր ենք, մեր բոլոր հայրենում ես, երբ իմ վրա մեր օրեր շուկի մեզ է, և մնայուն պամը չլա, ով դեր մեր աստվածը։ Այս ամբողջ մթերքը, որ պատրաստեցին, որպեսի քեզի դում մը կարուցան են, դաճարի մասին խոսին։ Երբ քո անունիք համար, քու ցերքեք են, բոլորն ա քու գտեն։ Շիրակ է, որ մենք այս դախտակները պատրաստեցին, ցեղը պատրաստեցին, այս բոլորը ինչպես են։ Մենք ֆերինք, ոչ, գային արդեն, ասոն բոլոր Աստծո ցերքին գործերն են։
սգիհը, որ այստեղ դուք գործած եք, մենք կրինք, ոչ, Աստծո մեզի դրված շնորքով ադիկա պատրաստվեցավ, և Աստծո մեզի դրված շնորքով այդ տրամ շահված տրամով էլ սգիհի կմվեցավ այստեղ դերեցավ, մենք չենք ադուր դերը, Աստված է ադուր դերը, ինչպես մենք մեր մարմիններում դերը չենք, Աստված է մեր մարմիններում դերը, ամոր համարալ մենք իրավունք չունինք մեր մարմիններում հետ վարվելու, այնպես ինչպես ովևէ արարգայի հետ կվարվենք, որովհետև Քրիստոս կսե ձեր մարմինը Սուրբ Հոգին բնակարանն է, ամոր համար Մարգարեն կսե ով դեր մեր Աստվածը, այս ամբողջ մթերքը, որ պատրաստեցին, որ մեզ քեզի գումը կառուցանեն, Քուսուր ամմիտ համար, քու ցերքե դեմ, բոլորն ալ քու կդեմ, նաև քիրեմ ով իմ Աստվածս, որ դու սիրտը կքննես և ուղամտության կհաճես, ես ուղիղ սրտով ու հոժարական ընծայեցի ասում բոլորը, և հիմա ուրախությամբ տեսա, թե հոսքդ նմող ժողովուրդը դար հոժարական կընծայեցի, Մարգարեն ինքը ուրախությամբ տվեր է ամեն ինչ, իր ամբողջ հարստությունը, և հիմա դեսեմ ուրախությամբ կտեսնեմ, որ քո ժողովուրդը դա նույն սիրով կուտա, ով դեր մեր հայրենու Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստվածը, ասիկա հավիտյան բահե քո ժողովուրդի սրտին մտածումներուն նպատակին մեջ, սրտին մտածումներուն նպատակին մեջ, ու անոր սիրտը քեզի ուղ է, և իմ որդի Սողոմոնի կատարյալ սիրտ ու, որպեսի քո պատվիրաններդ, վկայություններդ և կանոններդ պահե, բոլորը փորձատվե ու կառուցանե այն բավատը, որուն համար պատրաստություն տեսած են, ով իր արած համով չուրախանար, ընդհակառակը, մարդկային օրեն երբ տեսնենք, որ մեր շինածը մեկը կքանթե, մեկը գայլափոխե նույնիսկ, կդխրի, մարդկային օրը, մարդ եք ուղեցով, այդյա քու բպակությունը դե, քու փառքը դե, քու պատիվը դե, ամոր համարալ Մարգարեն կսե, ով դեր, այս ինչ որ ունի հիմա, որ քու տաճարը պիտի չինեմ, քեզ մի եկած է արդեն, ուրեմն, ամեն մարդ պետք է դա իր տաճարի շինության համար, իսկ իրեն Պողոս Առաքյալ իր ընդհանրական առաջին նամակ, Պետրոս Առաքյալ իր ընդհանրական առաջին նամակի մեջ ինչ կսե, ամեն քանի վաղճան ուղեցեր է, հետևաբար սկաստ արդում երեք, աղոտքի նվիր երում համար, ամեն քանի առաջ սրտան սեր ունեցեք իրարում անդերը, որովհետև սերը պատճար գլավ որ ձեր պազմաթի մեղկերը ներմի, հրասնություն ծույց տվեք իրարում, առանց դրկունչալում, ձեզ մեն յուրականչունը իպև Աստծո պազմատեսակ պարգևներում իրար գնդես, իր ստացած շնորհքը ուրիշներում թող մատակարարել, խոսելու պարգևը ունի, թող Աստծո պատկանները մատակարարել, ձարայելու պարգևը ունի, թող ձարայել, որքան որ Աստված կարողություն կուտա, որպեսի ամեն ինչով Աստված փառաբուրվի Հիսուս Քրիստոսի միջոցով, որովհետև ամոր են փառքը, զորությունը հավիտյանի հավիտյան, ամեն մարդ, ամեն մարդ պետք է դա, ինչպես պետք է դա, կրնաս ծարայել, կսե երկու ծարայել, որքան որ Աստված կարողություն դա քեզ, եթե կրնաս ծարայել և չես ծարայել, այնակեն չես սիրել, խոսելու բարքեն ունիս, երկու խոսիր, երկու խորանի ծարայել, և ուր կարոս գարթա, եթե չես սնել, եր կիրես որումիս, կնշանագեր որ, չես սիրը։ Երոտ, ուր պետք է դանք, ուր պետք է դանք, հոմ ուր կարիք է, թարթյալ թաղադացներում կրած իր նամակին մեջ Պողոս Առաքյալ հետևյալս, թուք ձեզ մի խաղ, գարելի չէ Աստծո քթին խնդալ, կսե Պողոս Առաքյալ,
մարդ ինչ որ ցանե ինչ կսեք դուք այդ կհնցե մարդ ինչ որ ցանի այդ կհնցե այս խոսքը որ դուք կգտնեք հաջող Բողոս Արաքյալեն եկած է Բողոս Արաքյալի ինքս է քաղաքացին կրածի նամակի մեջ ով որ իր մարմնի անհաստանի մեջ կցանե այս ով որ ինքն իրեն համար միայն կմտածե մահ պիտի հնցե իր մարմնեն ով որ իր մարմնին համար է ինքն իրեն համար է միայն մահ պիտի հնցե իսկ ով որ սուրբոգի անհաստանի մեջ կցանե հավիտենական կյանք պիտի քաղե սուրբ հոգի են քալով ցեզի չցանցանանք փարիք քո ձևը որովհետև եկե հարաբերենք անպայման որ արդյունք պիտի քաղենք իր ատելին հետևաբար որքան ադեն որ ժամանակը ցեր ցերքն է մեր ցերքն է փարիք դնենք բոլորին մանավան հավատքի ճամփով մեր հարազատներում գսե Բողոս Արաքյալ Փարիք դնեն բոլորին մանավան հավատքի ճամփով մեր հարազատներում Չորրորդ Որքան պետք է տանք Բողոս Արաքյալ մեզի հարցիալ հիշեցնեմ գսե որ զվարթարած նվիրատվություն կատարեցեք ուրախությամբ գրեք ինչ որ գրեք հիշեցեք թե ով որ քիչ կսեր մանե քիչ կհնցե եւ ով որ արագորեն կսեր մանե արագ կհնցե շատ կհնցե Եվ հստակ կերպով ես է, յուրաքանչյուրը թողտա նայած իր սրտի ողջարության և ոչ թե չիկամության կամ բարդավորված սկալով, որովհետև ասված զվարթարատ կերպով նվիրողը կսիրե։ Եվ ասված, Գրնա ամեն բարքեր դարձես արատորեն, որպեսզի միշտ ունենալ այնքան, որքան պիտի փավերցեր բոլոր գարիքներում եւ ավելնար։ Ամեն տեսակի փարի գործերում հատկացվելու, ինչպես սամուսի մեջ գրված է, արատորեն քաշվեց եւ գարուտյալներում տվավ, ամոր արդարությունը հավիտյան կմնա։ Հինգերորդ Երբ պետք է տանք Եթե ժամանակը գալու է Եթե սեր ունիս Եթե գարեկցություն ունիս Եթե գարունություն ունիս միշտ դու Ով կարծում է որ միշտ չտաս Շատ է դան որ միշտ չտան Շատ է դան Ես անձնապես օրինակ կամ առանց անդալու չեմ ուզել մարդոց ազնվությունը վիրավորել մարդիկ կան, որոնց եթե հերացան գնեմ, հավատ ունի, վստահություն ունի, որ պիտի չմերժեն։ Հերացան գնեմ, գսեմ այս ինչ քանի համարասկյան քրանի մետ ունի, առանց մտածելու, առանց սիրո ասո հարցնեմ, ամոր հարցնեմ, սիրո գսեմ։ Անգել գսեմ, ուրիշներ ական, որոնց եթե գտիմեմ, վախով գտիմեմ։ Սիրս գզարնեի, գսեմ, ինչ պիսելի մարդիկ, ինչ պիսելի, ծանը խոսկմը, Ինչ գիտեմ, կորչունիկ մը։ Ամեն անգամ կրնաս դա, երբ որ ուզես։ Եթե արիթմից դուր, ավետարանի մեջ Հիսուս բանդումը պատմեց հրաշագերտներ, ու եվ սա որ գիմմը գար, այլ գիմմը, ամուսինը ներա, ծաղատ երջ մեր, այս կինը որմը դաճար կնաց։ Եվ դաճարի սեղանին արջեք Հիսուս կեցած, երարակյալները կեցած էին։ Ամեն ման ինչ որ սրտեն գպխեր, թրավ բնակի մեջ։ Դու կար այս օրքերի չէ բնակի մեջ, ինչ որ ձեր սրտեն գպխեր, չէ։ Եվ ամեն գիրակի գետաքրեմ, ամեն մարդոր եկեղեցի ու կա, ինչ որ սրտեն գպխեր, այդ բնակի մեջ կտունի, համացայն եք։ Այո, համացայն եք։ Այո։ Այդ օր նա Հիսուս դաճարին արջեր գեցած, քանցանակին արջեր գեցած էր, եւ գտիներ ով որքան տրամ գտիներ։
Şadırya'dan metmet kumarlaştırır. Kim mi nalegal, ayrı kim mi, aransın kim mi? Mektran taraf. Hisus harakalarının harcısı da sekneyin o vasıtın ameli şartı var. Yıvarat ıspasyonun bu harakalarını hiç bilirsin. Sa pınagan apar, aynı o şartı var. Çe, boş. Sa bayız yine ameli şartı var. İnçü, vorovede yerbunler, ունեցածին գեսը եկեղեցվո կամ դաճարի կանցանին մեջ տրավ, իր սրդեն այդ կամ պխեց, պխեցավ, ուզերով տվավ, ուզերով, բարդակալության համար չտվավ, հրավեր չսպասեց, որ մեսի մեկ իրեմ Սերգամ Հիսուս տրանք իր այստեղ, և գինաչկերով նայրը Սեր, որ թիր մեկ ոսկի, թիր երկու ոսկի, թիր 5 դոլար կամ 10 դոլար, ինքը բարդականություն նկատեց այդ։ Ի վերջո ինչպես պետք է տանք։ Մատթեոսի ավետարանի մեջ Քրիստոս հետևյալը լսել է. Ծրի արիք, ծրի դրեք։ Ամեն մարդով իր կյանքը դիտե, դուք հոս ձեր կյանքը դիտեցեք, բահմը, և դիտեցեք նաև այլ երկիրներով մեջ ապող մարդով կյանքը, մենք որ կան պաղտավոր ենք, գիտեք, ուրիշ երկիրներով մեջ ձեզի չապ աշխատողներ կան, ձեզի չապ աշխատողներ կան, թերևս ցեզմի ավելի աշխատողներ կան։ Բայց մարդիկ որքան եկել։ Չգարթեք, որ ուտելը, խմելը, քեֆնելը մարդկային կյանքը հարաշտիության ընթացքի մեջ կտնեք, ոչ։ Ուտելը, խմելը, քեֆնելը չի նշանակել, որ մարդիկ հարաշտի ընթացքի մեջ են։ Դուք այստեղ երեցները, դարեցները որքան բարիք կվայելեք։ Սեզմի ով հիպանանի մեջ կամ սուրիո մեջ 65 տարի կանցներ են մեր դունը գիտի նստեր և պետություն ինչ ապրիրենց ավոր-ավոր կմար պիտի դարը սա ասել ձեր կյանքը պայլեցել, եթե նույնիսկ ուզեք ձեզի առանցին դուն մնալու մեծ հայրին։ Առավելություններ ունենք։ Ուրեմն, ինչ պետք է տանք, եթե մտածեք մեր ինչ լավ կյանք ունենալու մասին։ Քրիստոս սկսեց ծրի արեք, արիք, ծրի արեք։ Ղուկաս ավետարանիչ հետևյալը գարցնակրեք Քրիստոսի փեռնեն փրցված։ Սիրեցեք ձեր թշնամիները, և փարի քրեք անձ, և շարունակեք, փող տվեք անձ, տրամ տվեք անձ, որոնցն է հույս չունի ձեր դվածը ետ արդենում, նույնիսկ բարդի տրամ տալը մեղք է։ Մեկ ուտրան ուտաս և ատկի ետ ուզես, արդեն կետի չումիս ինչպես ուտաս ապվալ։ Եթե մեկը 20,000 դոլար տրան չունի, մեկ ու 10,000 դոլար բարդի տրան ուտա։ Եթե մեկը 20,000 դոլար լինի են, 20,000 դոլար ուշին ուտա, ինք ինչ պիտի ուտեպալ։ Հույսինի ունենար, որ անիկա երկուկի վերատարցն է, հիմա անձը ինկուկը վերատարցն է, դա պերարց։ Հայցքին հույսինի ունենար, որ անիկա կրգի կեզ երկուկի վերատարցն է։ Եվ այնադեն առատ վարցադություն պիտի ունենակ,
Շարելու եմ ավերակի մոտը քթասիր է։ Քթասիր է։ Ինչպես ոչ ծեր եղնակով հայրն ա քթասիր է։ Իսկ Մատթեոսի հետարանի մեջ մեր Տերը Հիսուս Քրիստոսը հետևյալը է։ Ըստ ուշ Աստծո ամենքեր բարդավորությունները մարդկանց ներկայության մի կատարել ցույց տալու համար։ Որովհետև այդ բարակային բարձրություն ունի չստանանք ծեր եղնակով մեն։ Եթե բորդություն ձեզ տալ, փող ու թրթուկով մի են մարդոց ուշադրությունը գրավելու համար, ինչպես գեղձավորները դնեն ժողովարանների մեջ եւ հրապարակների վրա, մարդոց մեջ փարավորվելու անվտանգությունը։ Վստահ եղեք Աբիգայի անունից բարձրությունը, ընդհակառակը երբ բորդություն ուտաս, արիք դնես, ցավ ցեթը փող չգիտնա աջի ինչ ուտա, ոչ այլ աջը, թե ցավ ինչ ուտա։ Այսպիսով ուրախությունը քաղմի վրաց կգլաս, ողորմությունը քաղմի վրաց կգլաս, սերը քաղմի չստված կգլաս, երբ ու եկնավոր հայրը, որ անդեսանելի եւ կտեսնի կատարածները, քեզ պիտի բարձրացնի հայրը մեզ։ Թումբեք չունի սկսելու, որ ինչ էր, եթե արդեն օրիր եւ լավ քարիք օրիր, ճշմարտությունը պիտի փայլի, ճշմարտությունը պիտի ասե, որ ես ճշմարտություն եմ։ Հաստու մենք չունի սիրում, որ ես այսպես եմ, ես այդպես եմ։ Սկի ուժի փոխոսի կուրացի մասին։ Սուրբերը երբեք իրենց յանքի մեջ չսին, որ մենք սուրբ ենք։ Մեծությունները երբեք իրենց յանքի մեջ չսին, մենք մեծություն ենք։ Մեր նահատակները ֆետայական յանքի մեջ, այնքան որ կարծած եք, ո՞րը մենք չսա, որ ես ամմամ պիտի մնամ։ Քանի շաբաթներ առաջ կուտաստեր Լիզբոնի մենք մեր հինգ երիտասարդներուն համար հոգեանքի ստրիկ, այդ տղակը երկորքացին եւ իրենք սիրենք սովեցին, այեցին, ամուսնու մեկը չմտածեց, որ արդյոք 30 տարի մեջ մեկը մեր մասին պիտի մտածե, ոչ, ըրի, որովհետեւ կուզեին ըմը, Սուրբ Գրիգոր Լուսավորին չմտածեց, որ 1700 տարի մեջ մենք Դակավին զինքնի մեծ արել, մեսով մարդոց սա բարդեր չմտածեցին, որ իրենք անմահ պիտի մնան։ Գիտեին, որ իրենց քիրերը պատճառ պիտի լա, որ մենք անմահ մնան։ Բայց իրենք մասին չմտածեցին։ Վարդան Համիկոնյանի պատերազմի գնալ չմտածեց, որ մենք 1700 տարի վերջ կամաց-կամաց պիտի մորնանք զինք, քործի պիտի երթանք, մեր խանդները պիտի փանանք, տրամիները պիտի երթանք։ Մեկ 10 միլիոն մեր նահատակները երբ անապատներում մեջ քալեցին չսին, Արդյոք 100 տարի վերջ մեր ժողովրդի զավակները մեզ պիտի հիշեն, չսին։ Եթե փարիք դնես, ցքի որ ուրիշ փարիքի մասին խոսի, դու մեկ չունիս ու ռաջիք մասին խոսելու։ Եվ այդ փարիքի հետ որ դնես, սիրելով դրե, ուրախությամբ դրե, բադի վստյավոր այդ փարիքը ըրիր, եվ իրմուր եմ որ կնանաս, ուրախությամբ կնացիր։ Մի սպասեր, որ մարդիկ քեզ մեն ողորմություն խնդրեն։ Մի ցիկե, որ մարդիկ քեզ մեն մուրալում ես ամը խնդրեն։ Որում ես շատ վարժված եմ հնագանավոր։ Չիլեք, այսօրվան մեր կյանքի մեջ նա։ Մարդիկ կան, որոնք աստվածաշնչական այս ճշմարտություններում համապատասխան կապրին, ուրիշներ կան, որոնք աստվածաշնչական այս ճշմարտություններով անհամացայն կապ ունեն կյանքը։ Ես այսօր ուզեցի այս մասին խոսել, եւ Երանի Դագավին 4-5 ժամ ժամանակ ունենայի, այդ քալ համբերություն ունենայի, որպեսզի կարենայի ավելի մանրամասն խոսել։ Ուզեցի խոսել, որովհետեւ մենք այս օրերում, այս ամսով, կարամ ասել 3-4 օրերում Թրամփ հավաքեցին, քայլարշավ գազման գերմեցին։ Եվ այդ քայլարշավի մասին ես անցնող մայիս ամսվա ընթացքի արդեն հայտարարել եմ։ Այն օրը, որ մեր եկեղեցու 30-ամյակի հանդիսություն եղավ, երբ ես այդ օր հանդիսության ընթացքին հայտարարեցի, որ կմտածեմ ծերնակ մնել, որպեսզի կարենանք Հալենի Սուրյո Պերյո Հայոց թեմի հաստատած
դրոց հիմնադրամին համար գումար մարդել։ Քանի օրերի ընթացքում որպեսի գարնան գիտնան, որ առանցին պիտի չլան մեր սարդավակներ մետ խոսեցա, ասի դղակ գրնակ ինձ հոգնել այո ոսին, բնագանապար մեր հոգապարծունին հովանավորեց, իրենք ինձ հետ եղան, ինձ գրնակ եղան որպեսի այս դժվար գործը գարնան գնել, և մեկ քիչ առաջ այդ քայլարշավը ավարտեց։ Ես շատ չքաջալերեցի, որ մարդիկ քալեն, որովհետև ուրիշ հարցեր կային, քաղաքական հարցեր կային, չէի ուզել, որ ուշադրություն մեր վրա գետուն անցնեն օդարներ, բայց ավող հանդերց, որ կանա փորձեցի 3-4 օրով միայն քալել, անցնող 3 օրերի ընթացքին մոտավորապես 47 հոգիներ մեզ ընկերակցեցան 3 օրերի ընթացքին։ Եվ այդ օրերում, մայիսի լագավին, երբ չէի գիտեր ինչ պիտի անեմ, որպեսի կարենամ Սուրյո թռոցներում համար քանի ուրիշ տրամ ավարտել, մեկը հանկարծ չեք մտեր երեք 25,000 դոլարի, առանց գիտնալու ինչ պիտի անենք, առանց գիտնալու ինչպես պիտի անենք, բայց գործին հավատալով այդ քաջություն ունեցել էր, այդ քաջություն ունեցել էր 25,000 դոլար։ Հիմա միտեսեք գրնարը մեր գրավ, կասկած չգա, միշտ կներ, շատեր կան գրնամներ։ Հիսուսին չսավ երանի համից, որոնք առանց տեսնելու գավատան, ուրիշ մեկն արկա Թովմաս անունով, ասաց ես մինչև չտեսնեմ, ցերկը չմտցնեմ վերքի գողին, չպիտի հավատամ։ Եթե պիտի գաս, ուրախությամբ պիտի գաս, սիրով պիտի գաս։ Ես հիմա մարդուց անուններ պիտի չհայտարարեմ, բայց այսօր ուզեմ ցեր բոլորին առջև բզդի օրինակ մտա Թամիել ուրեն։ Թամիել երևելի չարքում։ Թամիել, ի՞նչ է չարքում։ Մերի գնել որ սատ դերս, ի՞նչ սի։ Մորցար, լավ ի՞նչ որ է, այս Թամիել է լավ փորձ ուղղա։ Ասկեք 4-5 շաբաթներ առաջ, երբ որ մենք վարը Հասենյակ, այս մասին կխոսեի, և ես գաղաչեի, գբաղադեի մեր դիգիններում, բարուններում, աման հաճի ինչ կլլակ, սատուղ տարեք, լեցուցեք, աներ մարեք, դիգիններան ինձ ինքը ուզեք, որ երեխաները գարենան, քանի ուրուշ թերել և 2,000 դոլար, 5,000 դոլար, թուն դուր որ կան որ գրնաս, կանցարը գիտնեք ինչ որ գա դուր, եթե գուզես տա, ում է պիտի ավատես, մեջ է կտժտամատում, որով էդև երբ եմ հավակելու։ Առավ թուղթը կնաց, հաջորդ շաբաթը եկավ, նայլնումը մեջ տրամները տրած, մանու տրամներ, 1 դոլար, 2 դոլար, 50 սենտ, քանի որ 5 նոցներ, 1 նոցներ, առաջին շաբաթը քանի ավակացիր, 85, չիտա կսա 85 դոլար։ Սի բրավո Թամիել, դուրն է որնի ավակեցի, ոգեզի կնահանդեց, դղաս նային, որն եք հավատացիար եգերեց եք ուսելած ադեն, ընդ կեզի սա բիմու դղաս, արի 100 դոլար կրենային, ապիս, թուղթը արի Թամիելին, ինչ էր առաջին անունը, Ալի, որքան դղաց էր Ալին, 2 դոլար, Եգորդանում ինչ է, Մորցար, ես որկան գիշ եմ, Ալի, Մհամմատ, Մստավլա, չպիտեր, չան, չում, անուներ գային, մեկը 2 դոլար դվել է, թիմանդա կրվել է նորիսի, այսի նորիսի չեք ուզեր ասում, մեկը 1 դոլար դվել է նորիսի, Թամիելիցի դղաս կնան նորեն հավակե
যে পরবেদনিক আরাশুমর মের আরাকেমুকিয়ান মেজ হাবাদা চোমুনে কুরসানি খাজার দবা ইয়ে থামিয়েলে পরবেদে জিত কাপেস ও ইনক মিডি গায়না ক্রামাবাকে মেক আমর হামারা আপোট কুমার নের কোফ কো মিত্রাস মোদা বরাবেস মোদা বরাবেস হিসুমেক হিসুমিয়ের কো হাজার ডলার হাবাকেছি তবরোস কো গিনা Ես ուզեմ հատուկ երբով կնահավել Հավիստարս, կրամոնը սիրմնացյալ ու գրիք։ Ես ուզեմ հատուկ երբով կնահավել խոլոր անունց, որոնք այս թբրոց ֆոնդի կայլար շավի մեր աշխատանքներում մասնակեցան, մասնավորապես մեր ոգապարտության խոլոր անդամներում, որոնց մեր ոմանք, ինչպես Ադենավեդը միշտ մեզ հետ կալեց, ուրիշներ մեզ հետ մասնակեցան, ուրիշներին նշարժում մեզ ընկերացեցան, հոգապարտությունները ոմանք արդեն մեզ հետ քալեցին, ասկայն բարձության անդամուհիները մեկը մեզ հետ քալեց, ուրիշերս փոխանումը մեզ հետ քալեց, հատուկ եմ ուզեմ շնորհակալություններ Թորոնտոյի Սոմոտ Հիրան Հումիդեի մեր երկրպագահի պարանտին, որ մեզ հետ քալեց այսօր, ինչպես նաև Կանադայի Հայ Ժողովրդական Քաշնակության կենտրոնական Հումիդեի մեր Թորոնտոյի ներկայացուցիչ դոկտոր Վաչե Կլոզյանին, որ դարձյալ մեզ հետ կալեց։ Եվ բոլոր անոնց, որոնք եկան և մեզ հետ մասնակցեցան։ Կիրեմ շատեր ուզեի կալել, հեծ այսպես ավելի լավ է, կարևոր մեր նպատակին հասնիլ մեր։ Այսինքն չեմ ուզել ասել, որ ես իմ նպատակիս հասա, բայց փառք ուզեմ տալ, որ մենք այս կայն ունենք, և այսօր էլ ուշ չէ։ Եթե այսօր ուզեք, Երևս մենք մեր հավաքածին չափալ գրնանք հավաքել։ Պիտի փորձենք։ Ես պատարակի վերջավորության այդ կրանարչը պիտի գնամ, այդ թուրնա պիտի փոցենք, և ամեն մարդ սրտեր որ կամ որ փոխի պիտի թնեն։ Ըսկուշ երեք, մեկ դոլար տնողը չգարձել, որ քիչ տրավ, այլ գնոջ նմային պահունքյունը ծերին ուներեք։ Բայց ես ուզեմ, որ սրտանց տնեք, ուրախության տնեք, ուրախության ամբողջ սրտով չնեք, եվ որ դուրս եկեք, երկիտ նայեցեք, ով դեր շնորհակալ ենք, որ այս ուրախություն ունեցանք, մենք որ հիմա Աստվածամոր շաբթվանքը պատրաստվեցինք, քարշապատ ամեն օր արկուիրում, Երևան արաբոդյան ժամանություններ դրլան, հսկումներ դրլան, քարշապատավերջին ուրախություն միտունենան դուրսը, մեր եկեցով դոնախանքությունը միտունենան, այս այդով մեր հոգին խաղաղեցուցինք, մեր քույրերուն և եղբայրներուն սուրյով դրցան օգտագործել։ Հանեմ անի պանման, ուզեք, եթե մեկ ոգի ոչից է միտիչնեմ, լավ, միտիչնեմ անի պանման, թե էլ այոսի, հայց ուզեմ, որ ամեն մատ վարիշն է և իր հիվիրալությունը, այս մինդին համար վերջին արիտն այսօր, և դա կարշապատ կալ գիրակի պիտի հայտարարեն, որ մենք ճիշտ որքան կրցանք հավաքել Հալևի Թբրոց Ֆոնդի ոյև է մենքը գրնակը թարցնելով չեր տա։ Որով է դել այսօր մենք սորպեցանք, ինչ որ ծանենք, այդ միանցը։ Հավատ ույս ունիք, սերը սույահայց է եղբայրենում ծուզ տվեք ծեր քորձով, հերու ես սիրել չլլար, քորձովցից տանք, որպեսի Աստված փառավորվի, որպես մեր ժողովուրդը միշտ և հավիտյանալի այսօր և միշտ մինչև մեր կամքի բաղջանը, ալելույա, ալելույա, ալելույա։